Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ, հույս ունեմ լավ եք, ուրեմն իմ վերջին ուղիղ եթերից հետո, ճիշտն ասած, այդ կոմունալների թեմայով մի հատ բանաձև եմ մտածել և հիմա ուզում եմ այդ բանաձևի շոուրջ խոսեմ ձեզ հետ, և այս խոսակցության մեջ ինձ հնարավոր է անհրաժեշտ լինի Աննա քո օգնությունը, այստեղ Աննա, ինչի, որովհետև մի քիչ թեման, մի քիչ տենց խառն է, օրվա վերջա, տենց կարող է մի քիչ խառը բան անեմ, եթե հետևի մտքից, եթե ինչ-որ բան բաց թողեմ, դու ինձ հարցեր տու, որ բան անեմ, պատասխանեմ։ Ուրեմն այս կոմունալների հետ կապված ամենակարևոր պրոբլեմներից մեկը ի սկզբանե, երբ որ մենք միջոցառումները ընդունում ենք, դեռ չգիտեմ ինչքան առաջ, ամենակարևոր խնդիրը հետևյալն է, տեղորոշել այն մարդկանց, ովքեր ունեն կոմունալ աջակցության կարիք։ Սա թվում է թե մի հատ պարզ պրիմիտիվ հարց է, չէ՞, ինչ կա տեղորոշելու, բայց հարց, ոնց գտնենք, կառավարության որոշման մեջ պետք է գրել, այս ծրագրից օգտվում են այն մարդիկ, ովքեր ու նկարագրել այդ մարդկանց, հիմա ոնց նկարագրենք այդ մարդկանց, ովքեր ռեալ այդ օգնության կարիքը ունեն։ Թվում է, թե պարզ պրիմիտիվ հարցը։ Առաջին միտքը, որ գալիս է, հետևյալն է, որ պարզ է, նրանք, ովքեր քիչ են օգտագործում հոսանք, ենթադրաբար նրանք սոցիալապես անապահով վիճակում գտնվող մարդիկ են, և առաջին հերթին պետք է տենց անել, և մենք 11-րդ միջոցառման մեջ հենց այդպես էլ արեցինք, գրեցինք, նրանք, ովքեր գազ օգտագործ փետրվար ամսին հոսանք օգտագործել են 5000 դրամ միջև, նրանց ծախսերի 50%-ը տալիս ենք, իսկ նրանք, ովքեր էլեկտրական հոսանքը միջև 5000 դրամ, գազը միջև 15000 դրամ, հիմա եթե թվեր մի քիչ խառնեմ, 50%-ը տալիս ենք, հիմա թվում է, թե մենք գտել ենք շահառուների թվին, չէ, նույնիսկ աղմուկ եղավասցին, այդովա մինչև 5000 դրամ ենք գրել, ասել մենք այդովա 1000 դրամի օգտագործում, սկսեցին ասել, որ այս ինչ աղմուկաբան, բայց պարզվեց, որ լիքը մարդ կա, որ մինչև 1000 դրամի է օգտագործում, մեր առաջին միտքն էնա, որ իրենք սոցիալապես հանապավ ժողովուրդն են, չէ, բայց ինչ պարզվեց, որ այդ կատեգորիայի տակ մտնում են մարդիկ, ովքեր դիլիջանում դաչա ունեն, օրինակ, ասենք, այս ամսվա ընթացքում քիչ են գնաց, ընդամենը 1000 դրամի հոսանք են ծախսել, և այդ օգնությունը գնաց նաև իրանց, իհարկե կային նաև բնականաբար սոցիալապես անապահով մարդիկ, բայց այս ծրագրով մենք 700 քանի միլիոն դրամ ծախսեցինք, մեր հույսն էր, որ այդ մենք 700 քանի միլիոն դրամ ծախսելով սոցիալապես անապահովներին օգնենք, բայց մենք օգնեցինք նաև դիլիջանում դաչա ունեցող մեր հայրենակիցներին, հարցը ինչի, որ մենք չենք ուզում իրանց օգնել, հարցն էնա, որ իրանք այդ բանի 500,000 կամ 2000 դրամի օգնության կարիքը չունեն, և մենք խնդիր ունենք գտնել, ովքեր նրանց, ովքեր բան են անում, ունեն դրա կարիքը, հաջորդ միջոցառումով, 12-րդ միջոցառումով, ասենք հոսանքը միջև 10,000 դրամ օգտագործողներին, իսկ գազը մինչև 30,000 դրամ օգտագործողներին էլի աջակցում ենք փետրվար ամսին ծախսածի 30%-ի չափով։ Էլի էստեղ, էլի սրտներս կախեր, որ մենք էլի տենց կատեգորիայի մարդիկ, օրինակ, մարդ երկու հատ տուն ունի, ամսվա կեսը մի տանն է եղել, մյուս կեսը այն մյուս տանն է եղել, կամ 3 հատ տուն ունի, օրինակ, տենց տներով աղել, մենք իրան օգնեցինք, իր այդ օգնեցինք նաև իրական կարիք ունեցողին, բայց քանի որ նաև ստիպած էինք օգնել նաև նրան, ով որ դրա կարիքը չունի, դրա համար այն նրա ուղված օգնությունով, որ դրա կարիքը ունի, եղավ ընդամենը 30%-անոց, հետո որ հասկացանք, որ մեկ է սրանով էլ խնդիրը չի լուծվում, այսօր մենք նոր որոշում ընդունեցինք, որ հոսանքը միջև 25,000 դրամ օգտագործ, կներես, 10,000 մեկ դրամից միջև 25,000 դրամ օգտագործողներին, իսկ գազը 30-ից 40,000 դրամ օգտագործողներին էլի 30%-ով փոխհատուցում են։
Արփի ջան, մի վարքյան կսպասես։ Մի վարքյան սպասի։ Հիմա այստեղ էլի նույն խնդրը կա, որովհետև այսօրվա իմ զանգերի մեջ կային մարդիկ, որ իրոք ասենք հոսանքի փետրվարի համար 25,000 պարտք ունեին, բայց իրանք սոցիալապես այդքան չեն կարող, մի վիճակի չեն վճարել, բայց մյուս կողմից էլ կան մարդիկ, ովքեր 25,000 են ծախսել, որովհետև դա նորմալ ծախս է համարվում, բայց դրա կարիքը չունեն։ Այսինքն մեր սոցիալ կամ հա թվում է թե շատ պարզ բան է, վերցրեք ում անջատածա ցուցակը, ում անջատածա հոսանքը, բոլորի փողը տվեք, թվում է թե շատ պարզ լուծում է, չէ, բայց այդ երկու խնդրը առաջ են կանգնում։ Ասում ենք բայն մարդը օրինակ որ տարել է, ենթադրենք իր նշանի մատանին վաճառել է եւ փակել է իր էլեկտրական էներգիայի պարտքը, իսկ եւ մյուս հարևանը այդ նշանի մատանին էլ չունի, չի փակել։ Մենք նրան, ով որ չունի, օգնում ենք, իսկ նա ով վերջին մատանին տվել է, իրան չենք օգնում, ասում ենք դե դու փակել ես, արդեն ավարտի, այդեղ էլ է անարդարություն։ Կամ ասում ենք բոլորին փակում ենք, այսօրվա իմ զանգը ինչ զանգերին ցույց տվեցին, որ մարդիկ կան, որ իրականում թյուրիմացափար են այդ ցուցամարդիկ, ասում են չէ, մեր հոսանքը անջատած չի, բայց հիմա բանը պետական բազաներում իրանք նշվում են որպես հոսանքը անջատած մարդիկ։ Էլի տես դե, հա, թվում է թե ասում ենք բան, պարշի բաներին օգնենք, մեր նպաստառուններին օգնենք, բայց նպաստառունները ի սկզբանե էլեկտրական հոսանքի եւ գազի համար ունեն հսկայական զեղչեր, հսկայական զեղչեր, ասինքն ուրիշներից, օրինակ էլեկտրական հոսանքը մոտավորապես 10 դրամով ավելի էժան է իրանց համար, նույն ինչ որ մի չափի, բացի այդ մենք 13-րդ միջոցառումով իրանց հոսանքի համար արդեն մինիմում 5000 դրամ արդեն օգնել են։ Այսինքն մեր ամենամեծ խնդրն էնա, որ մենք չենք կարողանում գտնել շահառուին, որ գտնում ենք իր հետ մոտավորապես 30%-ով օգնում ենք նաև այն մարդուն, ով որ այդ օգնության կարիքը չունի։ Հիմա այսօր ես երբ որ այս ամենի մասին խոսեցի, այնտեղ ասացի սիրելի հայրենակիցներ, ովքեր որ այդ օգնության կարիքը չունեն, խնդրում եմ իրանց թող այդ գումարի չափով մեկամեկ փոխանցել ենք իրանց բաժանորդային հաշվին, իրանք չեն կարա այդ օգնությունից հրաժարվեն։ Ես ասացի խնդրում եմ ձեր գրպանից, ովքեր չունեն այդ օգնության կարիքը, խնդիր չունեն, խնդրեցի ասացի բան արեք, կորոնավիրուսի դեմ պայքարի հիմնադրամին բան արեք, փոխանցեք այդ եթերից հետո, բայց մատ ուրիշ գաղափար եկա, որը ինձ միջև մի տանջում է, ես համոզված եմ, որ դա ավելի լավ գաղափար է։ Հիմա այս մեր բոլոր բաներով, ծրագրերով մենք իհարկե բաժանորդների 90%-ին աջակցել ենք, բայց բաժանորդների 90%-ին աջակցել ենք արդյոք սպասեցով, հա, 90%-ին կոդեր չես մոռանում, չէ՞, որ բաց բան բաց թողեմ, 90%-ին աջակցել ենք, բայց այդ 90%-ի մեջ 40 կամ 30% այդ աջակցության կարիքը չունի, իսկ այն 70%-ին, ում աջակցել ենք, մի մասին աջակցել ենք այնքան, ինչքան անհրաժեշտ է, իսկ մյուս մասը մի քիչ ավելի շատ աջակցության կարիք ունի, քան մենք իրանց աջակցել ենք։ Հիմա ենթադրենք այն մարդկանց, ովքեր այդ աջակցության կարիք չունի, ես այսօր նախորդ եթերում ասում էի, ձեր գրպանից այդ գումարի չափով կորոնավիրուսի հիմնադրամին փոխանցեք, բայց հիմա ուրիշ գաղափար եկա, ասում եմ ժողովուրդ ջան, այդ ձեզ ոչ անհրաժեշտ աջակցության չափով ձեր գրպան, հիմա այդ աջակցության չափը, ասենք օրինակ 25,000 դրամ, եթե դուք փետրվարին վառել եք հոսանք, հիմա երկու շաբթի, երեք շաբթի մաքսիմում ձեր հաշվին 7500 դրամ փոխանցվելու է, բայց եթե դուք այդ 7500 դրամի կարիքը չունեք, դուք ինքներդ արդեն, մենք ձեր տեղը ձեր 7500 դրամը փակել ենք, այդ 7500 դրամը ձեր գրպանից նայեք, օրինակ ձեր շենքում, ձեր բակում, ձեր ծանոթների մեջ, ձեր բարեկամների մեջ ով կա, որ այդ 7500 դրամի կոմունալ ծախսի կարիքը ունի, տարեք իրա տեղը վճարեք։
Եվ դրանով կստացվի դուք մեզ կօգնեք, որպեսզի կառավարության տված 4.5 միլիարդ դրամ ենք մենք տվել։ Այդ 4.5 միլիարդ դրամով մենք 100%-ով փակում ենք այն մարդկանց կոմունալները, ովքեր դրա կարիքը ռեալ ունեն, բայց մենք դե յուրե ենք դրանով, այսինքն թիվը հերիք է, բայց մենք չենք կարողացել փակել, որովհետև իրանց նույնականացնելու պրոբլեմ ենք ունեցել։ Եվ հիմա իրանց հետ ձեզ էլ են կոնկրետ, ժողովուրդ ջան, նրանց, ովքեր այդ օգնության կարիքը չունեն։ Մեկին 7000 դրամ, մեկին 5000 դրամ, մեկին 4000 դրամ։ Հիմա իմ ասածը էս է, եթե դուք այդ օգնության կարիքը չունեք, ուղղակի ձեր գրպանից նայեք, ով կա շրջապատում, միջավայրում, մարդ, ով դրա կարիքը ունի, իրանց կոմունալի ծախսը տարեք, բան արեք, վճարեք, որովհետև ձեր հաշվին արդեն մենք 7500 դրամ դրել ենք։ Սա է գաղափարը, և սա կլինի իսկապես սոցիալական կոմունալ համերաշխություն։ Որտեղ հիմա մենք ենթադրենք, եթե նույնիսկ ոչ թե 4.5 միլիարդ դնեինք, այլ 10 միլիարդ դնեինք, էլի նույն բանաձևներ գործելու։ Այսինքն այդ մեր դրած 10 միլիարդի մոտավորապես 20-30%-ը գնալու էր մարդկանց, ովքեր դրա կարիքը չունեն։ Եվ հետևաբար այսօր մենք այնքան փող ենք տվել կոմունալներին, որ խնդիրը 100%-ով փակում է, բայց դե ֆակտո 100%-ով չի փակում, որովհետև շահառուներին նույնականացնելու խնդիր ունենք։ Այս մասը պարզ եմ ես, հասկանալի է, չէ՞։ Հիմա եթե մենք ձեզ տվել ենք 7500 դրամ, կամ գազի դեպքում ավելի շատ 12000 դրամ ենք տվել, որի կարիքը դուք չունեք, իմիջալուց եթե դուք նույնիսկ փետրվարի պարտքը փակել եք, այսինքն պարտք չունեք, մեկա ձեր հաշվին որպես կանխավճար մեր տված փողը նստելու է։ Մեծ գումար կանխավճար է տրվել պետության կողմից, 4.5 միլիարդ, քան ամբողջը կանխավճար էր։ Ու չէ, մի ոպե, ով որ պարտք է, այդ 30%-ի չափով իր հաշվին պարտքն է փակել, բայց եթե մարդ կա, փետրվարը եթե մարդը փակել է, ասենք 40000 դրամի գազա վառը փակել է, զրո պարտք է, մեկը մեր փոխանցումով 12000 դրամ իր հաշվին նստում է որպես կանխավճար, այսինքն այդ 12000-ը ինքը առաջիկա ամիսներին կարա չվճարի, կամ 12000 դրամով պակաս վճարի։ Հիմա եթե մարդը սոցիալական պրոբլեմ չունի, ինչ եմ ասում, ասում եմ դուք ձեր արդեն ձեր հաշվին այդ փողը նստած է, հաշվեք ձեր կառավարության տված փողը նստելա ձեր գրպանին, դուք հան ձեր գրպանից տարեք, նայեք ձեր շրջապատում ով կա, ծանոթա, բարեկամա, շենքի հարևանա, որը դուք տեսնում եք, որովհետև ձեր աչքը ավելի սուր է, կառավարությունը չի կարում ձեր բոլոր հարևանների միաժամանակ տեսնի գնահատի օբյեկտիվ իրանց սոցիալական վիճակը, դուք տեսնում եք, տարեք ձեր հարևանինը վճարեք, ընդ որում ձեր հաշվին չի դա, կառավարությունը արդեն ձեզ տվել է այդ փողը, խնդրում եմ դարձրեք այս գործի մեջ կառավարության դաշնակիցը, որպեսզի այդ հարցը 100%-ով փակեն, ընդհանրապես փակեն։ Սա է իմ կոչը և խնդրանքը, որ եւ սա տենց պայմանականորեն անվանում եմ կոմունալ համերաշխություն։ Հարցեր չկան հավելյալ։ Կարծում եմ հարցեր չկան։ Լրիվ պարզ է։ Կարծում եմ, այո։ Ես ուզում եմ ուղղակի ավելացնեմ, որ նույն խնդրին մենք որպես հիմնադրամ ենք բախվել, նույնականացնելու եւ հայտնաբերելու իրոք այն ընտանիքին, որը ունի այդ գումարի կարիքը, որը չի կարողանում օբյեկտիվ պատճառներից ելնելով վճարել իր կոմունալ ծախսերը, լույսի վարձը, եւ կրկին ունեցել ենք մեծ դժվարությունները, եւ նույն կերպ ես ուզում եի ուղղակի կոչ անել մարդկանց ոչ թե վճարել, այլ մեզ փոխանցել, հասցնել, ուղղակի պատկերացնում եմ, որ դա տեխնիկապես դժվար կլինի, ուզում եի ասել, մեզ ուղղակի գրեք ձեր այն հարևանի հասցեն, ում ճանաչում եք, ով իսկապես չի կարող վճարել, բայց այս առաջարկը ավելի արագ կկարգավորի խնդիրը։ Խնդիրն այն է, որ կառավարությունը տվելա փողը։ Հիմա ես ձեզ, հիմա տես, օրինակ, բերեմ մեր օրինակը, մեր օրինակը, հիմա ենթադրում եմ, այդ մեր ծրագրից, գնալու է մեր բանի, հայրենիքի տան, արպի ջան, լես, պաս սկենք, մեր հայրենիքի տան հաշվին նստելու է։ Հիմա ենթադրենք, մենք մեր հայրենիքի տանն ենք ապրում, կամ հիմա ենթադրենք, չէ, հիմա այդ տանը ապրում են մարդիկ, ովքեր այդ օգնության կարիքը ունեն։ Հիմա այդ օգնությունը չափով հասել է իրանց, դե յուրե մեր անունով այդ օգնությունը գնացել, բայց դե ֆակտո իրանց, հիմա ենթադրենք, մենք մեր տանն ենք ապրում, և մենք ենթադրենք այս ամիս, փետրվարին,
վառել են 40,000 դրամի գազ, ենթադրենք։ Հիմա մենք մեր տանը նստած պետք է այդ գազից 40,000 դրամի համար ստանայինք 12,000 դրամ կառավարության փոխանցումը, որտեվ կառավարությունը չի հարցնում, ուզում ես դա թե չէ։ Այսօր այդ գաղափարն էինք քննարկել, որ դիմումով լինի, բայց հետո հասկացանք այդ մարդիկ միջև այդքան դիմումները 4 հասկանում ես, խոսքը 600,000 մարդու մասին է։ Միջև այդ 600,000 մարդը դիմումը գրի, այդ 600,000 մարդու դիմումը քննարկեն, ընդունեն, պարզեն ով ով է, պատկերացնենք ինչքան մարդիկ ինչքան կներվայնանան։ Հիմա մենք ենթադրենք, մենք մեր հին տանն ենք ապրում, ենթադրենք հայրենիքի տանն ենք ապրում, 40,000 վառել ենք գազի փող։ Հիմա կառավարության որոշումը 2-7, 3-7-ին ու մաքսիմում 4-7-ին մեր հաշվին նստելու է 12,000 դրամ, 12,000 դրամ։ Հիմա եթե մենք օբյեկտիվ այդ 12,000 դրամի կարիք չունենք, բայց մենք իրանից չենք հրաժարվել, արդեն մենք 12,000 դրամ պակաս ենք վճարելու հետագայում, ոչ մի բան չի խանգարում, մենք նայենք մեր շենքում ով կա, որ իրա հաշվին էլ ա նստել, բայց ինքը 30% նստե կամ 50% նստե։ Հիմա բայց մենք տեսնում ենք, որ ինքը 100% աջակցության կարիք ունի, տանում ենք մեր այդ 12,000 դրամը գործի գնալիս կամ հացի խանութի չնելիս, տանում ենք կամ այդ մարդկանց հետաքրքրվում ենք, իրանց օգնում ենք, որ կամ մտնում ենք փոստի բաժանմունք, բանկ, իրանց հասցեն տալիս ենք, ասում ենք այդ մարդկանց կոմունալի համար ուզում ենք վճարենք։ Ու ստացվում է, որ այս սոցիալական հանրային համերաշխությամբ կառավարության բանը միջոցառումը 100% էֆեկտիվ, 100% էֆեկտիվ։ Ես բացատրեցի նորմալ, թե ինչու, մի ոպե, թե ինչու մենք չենք կարում 100% էֆեկտիվ անենք դա, ճիշտ հարցից այո, նույնականացնելու խնդիր, որովհետև այսօր նաև ուղիղ եթերի հեռախոս զանգերից պարզվեց, որ բիզնեսներ են մի մասը, որոնք արտադրություններ են, կամ էլ մեր մյուս շահառում, էլի բամբաս էլ չլինի, մեր մյուս շահառում տիկնոջ հետ, որ ես խոսում եմ, համարթը 300,000 դրամ աջակցություն ա ստացել կառավարությունից եւ ունի 50,000 դրամ հոսանքի փող, բայց եթե հոսանքի փողը դեռ չի վճարել, ամբողջ ընթերն է, որ նույնի կողքը կամ մարդ, որ իսկապես քիչ 5,000 դրամի աջակցություն ա ստացել եւ չունի առհասարակ գումար եւ չի կարող վճարել եւ մթության մեջ ա ստացել, մենք իրանել ենք օգնում, մենք իրանել ենք օգնում, 50% ենք օգնում, ոչ դեպքերում մի քիչ 50% ենք օգնում, 30, բայց ինչի իրան չենք օգնում 100%-ով, էլի շատ պարզ պատճառով, որովհետև մենակ իրան չենք կարում նույնականացնենք, եթե մենք ասենք ով որ վառելա միջև 100,000 դրամ, այն մյուսներին ճիշտ է, իրան ավելի շատ կօգնենք, բայց մյուսներին էլ ավելի շատ կօգնենք, այս ամբողջ խնդիրը, ամբողջ խնդիրը նույնականացնումը եւ լավագույն ձեւը եւ այդ հարևանների եւ ճանաչած մարդկանց մեջ գտնելն է։ Հիմա մենք սիրելի հայրենակիցներ, մենք այսքան կոմունալ ծախսերի հետ կապված մտահոգված ենք, չէ՞ բոլորս։ Հիմա մենք ձեզ բոլորիդ աջակցություն ենք տվել, ձեզնից մի մաս այդ աջակցության կարիքը ունի եւ մենք ուրախ ենք, որ հասել է, ձեզնից մի մասը ավելի շատ աջակցության կարիք ունի, քան թե հասել է, իսկ ձեզնից մի մասը մոտավորապես 30% ընդհանրապես այդ աջակցության կարիքը չունի։ Հիմա մենք խնդրում, բայց մենք ձեզ այդ փողը փոխանցել ենք ձեր բաժանորդային գազի եւ հոսանքի հաշիվներին եւ փետրվարի հաշվով, ընդ որում փետրվարի հաշվով, եւ հիմա դուք ապրիլ, մայիս վճարելու եք ավելի քիչ, քան սպառել եք, եւ հետեւաբար մենք ինչ եմ խնդրում ձեզ, այդ մեզ փոխանցածի հաշվով ձեր գրպանից, եթե հնարավորություն ունեք, ձեր հարևան, բարեկամ, ծանոթի կոմունալը կառավարության առունից վճարեք ուղղակի, որովհետև մենք արդեն վճարել ենք ձեզ։ Շատ խառը թեմա էր, կարեցած հասցնեմ։ Կարծում եմ ամբողջությամբ։ Արփի, ինչ ես կարծում, կարեցած հասցնեմ, արդեն մի քիչ աջակից լինել, մի քիչ սրտացավ լինել։ Արփի, քո կարծիքը հասա, այս կոմունալ ճգնաժամի մասին ինչ ես մտածում։ Արփի, լասա կոմունալ ճգնաժամի մասին, դու ես կառավարության դիրքորոշումներին քննադատաբար վերաբերվում։ Հələ ճիշտ ասա։
Արփի դու կառավարության հակաճգնաժամային քաղաքականության մասին ինչ կարծիք ունես? Լասա ասաթե ասա Նա դաշնամուր կնվագես լավ Արփին բոյկոտում է կառավարության հակաճգնաժամային քաղաքականությունը եւ տենց Եսքան ժողովուրդ ջան, հույս ունեմ կարեցա տեղ հասնեմ, որովհետև այնպես ճիշտ ասած մտածում եի վաղ ասեմ, բայց հետո մտածեցի, որ այնպես քանի գաղափարը թեման տակ է, թարմա։ Այնպես որ եթե ձեր 30% այն մարդկանց, ովքեր ստացել են այդ աջակցությունը, բայց դրա կարիքը չունեն, մի փոքր ջան գործադրեն, մենք արդեն 100%-ով ենք լուծում այդ կոմունալ ճգնաժամը։ Այսինքն 3-7-ի, 4-7-ի օրը չի լինում մարդ, որը կոմունալ պարտ կունենա։ Չի լինում մարդ, ոչ ջրի, ոչ գազի, ոչ հոսանքի աշխով։ Որտեվ կառավարությունը այդ մարդկանց պարտքի չափով փողը փոխանցել է։ Ուղղակի փոխանցել է մի մասը ձեզ։ Ոնց որ սխալմամբ, նո սխալմամբ չի, պարզա։ Գիտակց, մենք գիտակցել ենք որ տենց արել։ Ոնց որ դուք ստացել եք օգնություն, ասում եք, չեմ, մեզ պետք չէ այդ օգնությունը։ Ձեր գրպանից տարեք, որովհետև դա ձեր հաշվին արդեն նստած է։ Ձեր գրպանից տարեք, վճարեք նրա կոմունալ ծախսով դրա կարիքն ունի, որովհետև այդ քանի մասով դուք ձեր արդեն մարտ կամ ապրիլ կամ մայիս ամսվա կոմունալ վճարները այդքան քիչ եք վճարելու, քան սպառել եք։ Այսքանը ժողովուրդ, ոնց որ ասում եմ, որ ոնց որ կարողացամ միտքս բացատրեմ, չնայած ուշ ժամին։ Այսքան ժողովուրդ ջան, լավ եղեք։ Տեսակ ես արցի լուծումն էլ կտանք, թե չէ, հա, կոմունալ լուսերը անջատել են, ես, հա, իմիջիալոց էդ էլ ասեմ, էլի։ Ու չեմ ուզում շատ բան անեմ, որովհետև ես բնականաբար հարցերի մեջ խորանում եմ, տվյալներ եմ ուզում, ուզում եմ ասեմ հետևյալը։ Այսօր այն նախորդ եթերին ասել եմ, հիմա էլ ասեմ։ 2019 թվականի ապրիլի 5000 անջատում ա եղել հոսանքի 5000 19 թվականը ճգնաժամ չի եղել հիմա պաշտոնական տվյալներով գիտես ինչքան անջատում ա 2600 ընդ որում ինչպես այսօր զանգերից համոզվեցի դրա կեսն էլ իրականում այդքան էլ այդպես չի բայց ամեն դեպքում ուրախ եմ շատ ուրախանում եմ երբ որ լուծումներ գտնվում են իսկ բոլոր հարցերին լուծումներ գտնվում են երբ որ ճկնում ենք աշխատում ենք ուզում ենք այնպես որ բոլոր հարցերը իրար հետ կլուծենք լավ եք ժողովուրդ ջան դուխով ամենակարևորը սիրում եմ բոլորին